Ալիևը չի հետ կանգնել Հայաստանի հանդեպ իր մաքսիմալիստական միջանցքային տրամաբանությունը, դրա համար նա երկուսն էլ պահում է։ Քանի Տրամպը դեռ խաղի մեջ է, քանի դեռ իր դիրքերը չի զիջել Վլադիմիր Պուտինին, պահում է և SWIFT-ը, և Զանգեզուրի միջանցքը։ Եթե հանկարծ Աստված մի արասցե իրավիճակ փոխվի և մենք տեսնենք, որ ԱՄՆ-ն զիջում է իր դիրքերը Եվրոպայում կամ Ռուսաստանի ազդեցության այլ գոտիներում, որտեղ մինչև Տրամպի վարչակազմը փորձում էր ԱՄՆ-ն դիրքավորվել, Ալիևը պարզ է, շատ սիրով կփոխի իր նավը, որովհետև իր և Վլադիմիր Պուտինի շահերը և տեսակետները անկախ երբեմն իբրև թե խժդժություններից միշտ էլ համընկել են որպես ավտորիտար երկրներ։ Իսկ երկուսն էլ, ինչպես ժամանակին Ալիևը նշել է, Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ ունեն միևնույն տեսակետը։ Այնպես որ դրա համար Ալիևը երկուսն էլ օգտագործում է և ազդանշաններ է ուղարկում նաև Հայաստանին, ինչպես նաև միջազգային հանրությանը, որ Ռուսաստանին և Չինաստանին, որ այնպես չի Վաշինգտոնը ստորագրելուց հետո Վաշինգտոն համաձայնագրերը 100%-ով ես ինչ-որ որոշում եմ կայացրել։